Բարև ձեզ։ Երկար տարիներ փոփոխությունների սպասող հանրությունը արձանագրել է հեղափոխություն։ Մենք ակնկալում ենք էական կտրուկ փոփոխություններ բոլոր հարցերում եւ միևնույն ժամանակ ասում, որ հասարակական հարաբերություններում ու հատկապես վարկագծում փոփոխությունները արագ չեն կատարվում։ Ինչու՞, որովհետեւ չենք իրականացրել մշակութային հեղափոխություն։ Հենց այս թեմայի, մշակութային հեղափոխություն թեմայի շուրջ այսօր կզրուցենք մշակութային մարդաբան Աղա Սիթա Դևոսյանի եւ արվեստագետ Արման Գրիգորյանի հետ։ Բարև ձեզ։ Որն է մշակութային հեղափոխությունը, երբ մարդիկ մի օր որոշում են ապրել ոչ այնպես, ինչպես նախկինում։ Ես կարծում եմ, որ այդ հարցը մշակութային հեղափոխության մեր մոտ սկսել է դեռ 88 թվականից։ Այսինքն դա այն համակարգից, սովետական համակարգից անցումն էր ավելի ազատ դեմոկրատական համակարգի, եւ այս վերջի հեղափոխությունը հենց ապացուցում է, որ մշակութային փոփոխություն տեղի ունեցել է։ Այսինքն տեքստերը լսելով Նիկոլ Փաշինյանի, դեռ սկզբից ապրիլ ամիսներ ես հասկացա, որ այն լեզուն, որ օգտագործում է Փաշինյանը, նախ հասկանալի է ժողովրդին, հետո իսկապես մարդիկ ուզում են հանրապետական կարգեր, այսինքն ոչ թե հանրապետական կուսակցություն, որը նույն սովետական, այն կոմունիստական հիերարխիկ համակարգի կրողներ, այլ դեմոկրատիայի, հանրապետությունը, այն իմաստով, ինչ կհիշեք երևի, որ Փաշինյանը ասեց, աթենքի դեմոկրատիայի հետ այդ զուգահեռ անցկացրեց, եւ նաեւ ոգևորության առումով ես համաձայն եմ, որ բացառիկ մի բան կար այս հեղափոխության մեջ, ասեմ ինչու։ Ուրեմն երկու անգամ է տեսակ ալիք է եղել հեղափոխությունների, 1980-ի վերջում, 90-ի սկզբին, երբ որ սոցիալիստական այդ համակարգն էր փլվում եւ անընդհատ հեղափոխությունների ուրեմն շրջան էր հիմնականում Եվրոպայում, Վարշավայի դագավորը, եւ երկրորդ ալիքը արաբական ուրեմն հեղափոխությունների, որից ամենաշատ վախեցան դիկտատորները, ու ամեն ինչ անում են, որպեսզի արյունահեղություն լինի, ասենք թե վարկաբեկվի ազատության գաղափարը, հավասարության գաղափարը, համերաշխության գաղափարը, եւ ահա մենք դարձանք չեմպիոն այն իմաստով, որ ապացուցեցինք, որ տենց չի, որ հեղափոխությունը արյունահեղությունը, եւ դա բացառիկ է իսկապես։ Ես կարծում եմ, որ ապացուցում եմ մշակութային ուրեմն հենց փոփոխություն, հեղափոխություն արած լինելու փաստը, իբրև ազգ, ու կարող ենք մենք դառնալ նաև տարածաշրջանի մի քիչ ավելի մեծ կենտրոնական Ասիայի համար մի մոդել, օրինակ, որ իրենց ժողովուրդները նույնպես կարող են նայելով այս մեր դրական փորձը, իրենք էլ ձգտեն անել այդպիսի մի մշակութային հեղափոխություն։ Բայց դա արդյոք հեղափոխական մշակութային հեղափոխությունը, թե հեղափոխության մշակույթ։ Այն, ինչ դուք նկարագրում եք, ավելի շատ իմ մոտ առաջացնում է հեղափոխության մշակույթի մասին պատկերած նկարագրում, այդպիսի պատկերացումներ, իսկ մշակութային հեղափոխությունը կարող է լինել, կարող է չլինել հեղափոխությունից հետո։ Այդ հարցադրումը շատ հետաքրքիր է, այսինքն հեղափոխության մշակույթի փոփոխություն, բայց միևնույն է, մենք գործնենք մշակույթի ֆենոմենի հետ, հա, մշակութային երևույթի հետ, իրոք այդտեղ կա հեղափոխություն անելու մշակույթի փոփոխություն, այսինքն փոփոխություն անելու նախ մշակույթի փոփոխություն, եւ հեղափոխությունը այն իմաստով, երբ որ ավտորիտար համակարգը արդեն փոխվում է ոչ ավտորիտար համակարգի, մենք հիմա այդ պրոցեսում ենք, դեռ այնպես չի որ ավարտվել է, բայց ասեք տեսեք, մի քանի հետաքրքիր փոփոխություն կա։ Նախ հեղափոխություն անելու այդ ձևը, խաղաղ գործիքների օգտագործումը, պայքարի խաղաղ ձևերի օգտագործումը, ոչ բռնի ձևերի, որը որ հայտարարված է, դա ոչ թե անգիտակից է, այլ դա գիտակցված հստակ կիրառվում է, եւ բազմիցս այդ մասին խոսվել է հենց հեղափոխության օրերին։
Դա այնպես չի, որ Հայաստանում է հայտնաբերվել, դա ինքը հենց մշակութային հեղափոխության հետևանք է, այն մշակութային հեղափոխության, որը 67-ից, ասենք Բերկլիի այդ Տելեգրաֆ Ավենյուում առաջի այդ բանը եղավ հիպիների այդ շարժումը, որը ուղղված էր հենց մշակութային հեղափոխությունը եւ որը որ հենց խաղաղությանն էր ուղված ընդդեմ պատերազմի, այդ իր գլխավոր բաներից մեկն էր հայերի դեմ, այսինքն այդ մոդեռն հասարակությունից մեկ գերակայող ճշմարտության հասարակությունից զուգահեռ ճշմարտությունների հասարակություն անցումն էր, որտեղ մարգինալները, որ քշել էին լուսանցք, որպես ու մերժել էին նրանց ճշմարտությունը որպես ճշմարիտ եւ ճշմարտությունը համարվում գերակայող այդ դասակարգի ճշմարտությունը, որը որ ներկա է մեր հայերի տեսքով, ինչպես ընտանեկան հայերի, այնպես էլ քաղաքական հայերի ձևով, եւ մենք այդ մեթոդներն էլ, որ պայքարի այդ ձևերն էլ, որ մենք եկավ հասավ մեզ, բայց շատ հետաքրքիր է, որ այդ ձևերը ինձ հայտնի չի ամենայն դեպս, միգուցե կա, բայց ինձ հայտնի չի, որ այդ ձևերը կիրառվեին ոչ միայն քաղաքացիական եւ ոչ հենց բուն քաղաքացիական պայքարի հարթությունում, այլ գաց հենց իշխանապողության, այդ ավտորիտար քաղաքական իշխանությունը տապալելու այդ գործընթացում կիրառվել։ Իդեպ իրենց մոտ այդքան էլ այդ լավ չստացվեց, որովհետեւ հետո երբ բանը ալիքը տեղափոխվեց Եվրոպա 68-ի մայիսին, արդեն Փարիզում սկսեցին ուսանողական բունտերը, այն ժամանակ բարիկադներ, շատ դե ֆրանսիացիք սովոր են։ Բարիկադներ։ Չեն կարող կլասիկայից շեղվեն, իրաց բարիկադը պետք է լինի կռիվ, պայքար, այնտեղ մի քիչ խախտվեց այդ սկզբունքը, այսինքն պայքարի ձևը էլի գնաց մի քիչ եվրոպականի, բայց գաղափարները պահպանվեցին։ Բայց ես կուզեի մի ձեր հարցադման մի կողմին անդրադառնալ։ Գիտեք, մշակութային հեղափոխությունը տարբեր ժամանակներ եղել են։ Ասենք մշակութային հեղափոխություն, օրինակ, մենք գիտենք հենց 1920-ականներին սովետական միությունում առաջին մշակութային հեղափոխությունը ըստեյության հայտարարված եւ անվանված մշակութային հեղափոխություն, եւ որ կրոնական հասարակությունը եւ ավտոդիտար հասարակությունը փոխվում է, ապակրոնականացվում է, այսինքն մոդեռնիզացվում է սոցիալիստական մոդեռնի ճանապարհով, այլ ոչ թե կապիտալիստական մոդեռնի, եւ այդ ժամանակ առաջին օրինակ 18-ի հունվարին կարծեմ թե հենց այդ եկեղեցու եւ պետության բաժանման դեկրետը ընդունվեց, առաջին տեսակ երկու ամիս էր անցել հեղափոխությունից ու միանգամից այդ աշխարհիկացման բանն էր գնում, այդ ինչի՞ եմ ես սա շեշտում, որ դա մշակութային հեղափոխության, այդ մոդեռնիստական մշակութային հեղափոխության ադմատական բազային բաներից մեկն է, եւ որ ճշմարտությունը, որ մինչեւ այդ կրոնական ծագում ուներ, այսինքն կրոնն էր հաստատում ճշմարտությունը, աստվածային պետք է լիներ ճշմարտություն, վեր մարդկային ու անփոփոխ, այդ ճշմարտության հաստատման դերակատարն է փոխվում, դառնում էր արդեն մարդը, բայց տեսեք սոցիալիստականում տարբերությունը ինչու՞ն էր, որ դա դառնում էր պրոլետարիատի գիտակցություն կրող կուսակցությունը, ինքը ապա աստվածաինացվում էր, բայց չէր մարդկայնացվում, չէր ինդիվիդուալիզացվում, մարդկայնացվում էր, բայց չէր ինդիվիդուալիզացվում, այլ կուսակցական գաղափարախոսականացվում էր, եւ դրա համար եւ արդյունքում ամենաապա մարդկային պետությունը ունեցավ։ Սովետական միությունում ճշմարտությունը դա գաղափարական ճշմարտություն էր, չկա անհատական, անհատին տեղ չէր տրվում։ Եվ ըստ էության մենք հիմա շատ հետաքրքիր փուլում ենք։ Մենք որպես հետ սոցիալիստական, հետ սովետական երկիր, համ սովետական մոդեռնիզմը հաղթահարելու խնդիր ունենք հեղափոխականորեն մշակույթի մակարդակում, համ այդ պոստմոդեռն հասարակության, այսինքն ոչ զուգահեռ ճշմարտությունների բազմազանության հասարակություն դառնալու խնդիր ունենք, ինչին որ մենք այսօր տեսնում ենք, թե ինչքան մեծ է դիմադրությունը մեր հասարակության մեջ, հա, այսինքն բազմազանություն բառը արդեն լսում են, մարդիկ դրանից վատանում են, հա, այսինքն մեր մոտ փողոցում էլ տեսնում են, ասենք իրանց տիպից մի քիչ տարբեր մի տիպի, հա, ասենք օրինակ ոճականությամբ տարբեր, հա, ասենք մի տղա, որը որ ոչ թե բոլորի պես այդ ստանդարտ գույների մեջ այև մազերը կարճ կտրած այդ ծիծակ կոշիկով, հա, բայց այդ մի օրինակությունը, առօրյա կյանքում ոճական մի օրինակությունը պարտադրում են բոլորին, եւ դրա համար ասենք կռիվներ են տեղինում այդ ճայել երեխեքի մեջ, հա, ասենք, բայց ես որպես մարդաբան մշակութային նաեւ դիտարկումներ եի անում այդ շրջան, եւ հետաքրքիր է, որ փոփոխություն է տեղ ունեցել հեղափոխությունից առաջ ու հեղափոխությունից հետո,
Հիմա ավելի հանդուրժող են մարդիկ դարձել նաև այդ մի քիչ տարբերներին։ Հա, ասենք մի քիչ երկար մազով տղային, մի քիչ ուրիշ ձև հագնող մարդուն, երբ որ փողոց փակողների մեջ հայտնվեցին շատ տարբեր խմբերի երիտասարդներ, ովքեր մինչև այդ իրար հետ չէին շփվում, հանկարծ այդ իրանք առիթ ունեցան շփվելու ու իրար ճանաչելու ու այդ դարձավ մեկի կերպարը մյուսի համար։ Հա, մեկի կերպարը մյուսի համար հանդուրժելի դարձավ, որովհետև իրանք ընդհանուր տեսակ քաղաքացիական նպատակի համար միավորվեցին, ուտեղ մի քիչ այդ սառույցը կոտրվեց ոնց, ոչ չնայած մենք կարիք ունենք այդ մշակութային հեղափոխություն կոչվածի, մեր մոտ դա անհրաժեշտությունը կա։ Այո, մենք խոսում ենք հեղափոխությունից հետո մշակութային փոփոխությունների մասին, բայց փոփոխություններ, որոնք մեզ կտանեն իսկապես վարքագծային նորմերի փոփոխության, եւ ամենակարևորը ինչը ընկած է մշակույթի հիմքում, արժեքային փոփոխությունների, դրա կարիքը մենք անընդհատ ասում ենք, որ կա, իսկ մեխանիզմները ինչպես անել, որ դա տեղի ունենա, որովհետև հարաբերությունները կենցաղում մարդիկ կարող են փոխել, ելնելով տարբեր հանգամանքներից, եւ դա կարող է շատ դանդաղ լինել, բայց երբ ասում ենք մշակութային հեղափոխություն, ինչպիսի փոփոխություններ ենք հասկանում եւ որքանով են դրանք այդ դեպքում անհրաժեշտ։ Հիմնականում սովետական միության պրավալը ինչի մեր, էլի։ Դա աղքատության երկիր էր, այսինքն բացահայտ էր, որ չեն կարողանում լավ ապրել մարդիկ, հա, ու հարստության քննադատությունը, ինչ որ սոցիալիստները իրենց հիմքում, հա, այդ օլ կոմունիստները դրել էին, բերում է իր հետ, որ հարստությունը վատ է, հետևաբար պետք է տենց ինչ-որ զուսպ լինել և այլն, հասկանալի է, որ ուրեմն իշխող խավը կամ գոնե թաքուն հարուստ լինել, դե դառնում էր թաքուն, հա, կհիշեք երևի, որ ֆիլմեր էին այդ տեսակ նկարում, թե ոնց մարդը մի հատ 21 ավտո է առնում Վոլգա և այն մի ամբողջ պատմություն դրա վրա, կամ ոչխարներ է տալի սառնարան հարսի դիմաց, Կովկասի գերուհի և այլն, ամբողջ այդ աղքատությունը այնքան բացահայտ էր, և աղքատությունը պաշտպանելն էլ անհնար էր, հնարավոր է, որ ասենք թե դա կրոնական ինչ-որ մի հատ հիմք ունի աղքատության ուրեմն սրբացման, հա, որը եկել էր, մտել էր սոցիալիզմի մեջ, որովհետև ես ենթադրում եմ, որ ընդհանրապես այդ մարքսի գաղափարները ամբողջությամբ գալիս է բողոքական էթիկայից, որը ասենք թե քննադատվում էր, հա, այ Լոնդոնը, ինչ վատ քաղաք է, կամ հետո Նյու Յորքը, անընդհատ նկատել եք ինչն են քննադատում, հարստությունը, լավ ապրելը, բայց իրենք քննադատողները հենց չեն դիմանում եւ ուզում են լավ ապրել, ուրեմն այս ֆենոմենը, որ նայենք, ասենք վերցնենք աղքատ մի թաղամաս Երևանում, կոնդի նման մի տեղ, էլի, ու համարենք, որ սա մեր մշակութային արժեքն է, պետք է պայմանը, որ մենք զդարերով տենց ենք ապրել, ինձ դա հետաքրքրում էր, իսկապես, ես երբ փոքր էի, հիշում եմ, որ Նկարիչների միությունում մեր ստորագրություններ էին հավաքում, որ այդ թաղամասը պահպանվի, ինձ հետաքրքրեր, թե էլի կան տենց երկրներ, ու կթա, շատ կան, իմիջայլոց, Աղվանստանի, Պակիստանի սահմանում, կամ տենց մարզ, որը կոչվում է Նուրիստան, լույսի երկիր, երևի աշխարհի ամենաաղքատ մարդիկ են այդտեղ ապրում, որ սենց անդհատ ամեջ քաշ են տալի, ջուրը բարձացնում են, գետում են լվացկանում, աննկարագրելի աղքատություն, երևի դրանց հազարամյակներով ապրել են, դա իրենց տրադիցիան է, տենց կարելի երևի համարել, այսինքն եթե մարդը դիմադրում է ու ասում է, որ ժամանակակից աշխարհը, Նյու Յորքը վատն է, այս շենքերը, որ ձեր հետևը նկարված է, այդ ամեն ինչը վատն է, ինքը պաշտպանում է այդ տրադիցիան։ Եվ ուրեմն դա մի անգամ ցանկացած մեջ է մտնում մեր ազգայինի պատկերացման հետ, հայ ազգայինի պատկերացումը 19-րդ դարում ձևավորված եղել է, հակառակը հաղթահարել այդ ասիական աղքատությունը, կարելի է հիմա ասել, որ տգեղա, մի օգտագործեք ասիական բառը, մի ասեք, որ ասիականություն նշանակում է հետամնացություն, սնոտիապաշտություն, վախկոտություն, նկատել եք այդ ֆոբիաները, այդ վախկոտությունը, ինձ միակայն Նուրիստանն է հիշացնում, անունը դրել են լույսի երկիր, խավարի մեջ են ապրում, նենց որ հեղափոխությունը նաև լույսն է, գիտության լույսը, որ հեղ գիտությունն է, որ
մեզ դարձնում է չվախեցող։ Մենք այլևս չենք վախենում։ Իսկ ինչ վախեր են մնացել, որ մենք չենք արձանագրում մշակութային հեղափոխությունը։ Արման, շատ հետաքրքիր բան ասում այդ վախերի տեսանկյունից, երբ ինքը խոսում է, ես զուգահեռ մտածում եի այդ վախերի պատճառներից մեկի մասին, որը որ գտնում է հենց ինքնության այդ հարթությունում, հա, որտեղ կան ինքնության երկու խոշոր տիպեր, այսպես ասենք, մեկը դա այդ ավարտուն ինքնություններն են, մյուսը անավարտ ինքնությունն է։ Ավարտուն ինքնությունը այն է, երբ ինքը իրեն ինչ որ մի դարաշրջան ձևակերպում է, ով է ինքը, ասենք ով է հայը, չէ՞։ Մենք մի հատ պատմաբան ունենք, նույնիսկ հոդված է գրել, կետերով, քանի կետով գրել է, որ հայը սա է, չէ՞։ Ու սենց վերջակետ է դրել, դրանով վերջացել է հայի ինքնությունը, ու եթե դու ուզում ես հայ լինես, պետք է իր թվարկած, չգիտեմ, քանի կետը ամբողջը վերցնես, մտցնես կոմեջ ու դու հայ ես, հա, դանը պրծավ, ու դու կարաս արդեն 20 տարեկանում դառնաս հայ, մինչև 100 տարեկան այդ կետը ավարտուն քո ինքնությամբ ապրես, ու դու կարաս նաև, կարող ես նաև այդ կետերը քո որպես ազգ այս առաջիկա հնգամյակում, չէ, կատարես ու 1000 տարի այդ քո կետերով հայ լինելու ապրես առանց անփոփոխ քո ինքնությամբ, հա, դա անփոփոխ ինքնությունն է, որ իր առաջ մարտահրավերներ չի դնում։ Կա փոփոխական ինքնություն, կամ անավարտ ինքնություն, հա, դա անփոփոխ չէ, ավարտուն ինքնությունն է, հա, կա անավարտ ինքնություն, որը բնորոշ է եւ անհատներին եւ սոցիումներին, հա։ Հիմա մեր մոտ այդ անավարտ ինքնության էլեմենտը բարեբախտաբար կա, բայց չափից դուրս շատ մեծ են այն մեր հասարակության մեջ այն խավերը, ուժերը, կազմակերպված մտածող ինչ որ ինտելիգենցիայի, հա, այդ մտավորականների ինչ որ զանգված խավեր, ազգայնական հիմնական մտածողությամբ, որտեղ ազգայնական այդ էթնիկական ազգայնականությունը նաև այդ ավարտուն ինքնության բաներից մեկն է, օջախներից մեկն է, որտեղ ինքը փակում է հարցերը ինքը իր հետ ու աշխարհի հետ, ու ուզում է տակուկ տենց ապրի աշխարհից իզոլյացված, հա։ Երբ որ ավարտուն ինքնության խնդիրը առաջանում, ավարտուն ինքնությունը անթատ իրեն ձևակերպում է, անթատ իրեն փոխելու խնդիր է դնում, անավարտ, անավարտ, հա, անթատ իրեն փոխելու խնդիր է դնում։ Առաջին հայացքից դա մի քիչ սենց անհանգստացնող մի բան է, բայց երբ որ դուք նայում եք, ով զարգացման ավելի մեծ տեղ է իրեն տալիս, այդ անավարտ ինքնություններն են, ովքեր որ անթատ իրենք մերժում են իրենց նախորդ ինքնությունը, ինչ որ բան է, եւ դրա վրա հենվելով, իրենք իրենց վրա հենվելով նորն են ստեղծում, ու անթատ այդ նորը ստեղծելով չեն բավարարվում, իրանք այդ պտպտող, շարժվող, ստեղծագործող այդ անհատներն ու ազգերն են, եւ այդ անավարտ ինքնության հիմքում հենց ստեղծագործականության, մարդկային ստեղծագործականության խնդիրն է դրվում։ Եվ եթե մենք նայում ենք մշակութային հեղափոխությունների հիմնական, ասենք, նպատակը ինչու՞ն է եղել, ինչ փոխել, դա հենց մարդու ստեղծագործական ներուժի եւ մարդու ստեղծագործականության ավելի ու ավելի բացահայտմանն ուղված, հա, առաջին մշակութային հեղափոխությունը դա կրոնական այդ ճանաչողությունից, երբ որ աշխարհը ճանաչում էին բացառապես հավատքի միջոցով, բանականության խնդիրը դրվեց, չէ՞, եւ մարդուն տրվեց դերակատարում, որ ինքը նույնպես կարող է սահմանի ու մեկնաբանի աշխարհը ինքնուրույն, չէ՞։ Երկրորդ հեղափոխության ժամանակ այդ տարավ հասցրեց ընդդուպ մինչև առանձին վերստաց մարդը, այդ 60-ականների վերջի շարժումն է, դա համար այն ժամանակ ինդիվիդուալիզմ ուժեղացավ, հա, եւ առանձին վերստաց յուրաքանչյուր անհատ կարող էր այն դարերից եկող այդ ճշմարտությունները կասկածի տակ դներ, քննադատեր, հա, խնդրականացներ եւ այլ եւ այլ, հա։ Հիմա մեզ այդ պակասումը, մենք վախենում ենք, այդ որ ասում եք վախել, մենք վախենում ենք այն, ինչ որ ունենք արդեն ձևակերպած, ավարտած մեր ինքնության այդ մեջ, մենք վախենում ենք դա կասկածի տակ դնել, դա խնդրականացնել, մենք վախենում ենք քննադատությունից, մենք վախենում ենք նաև խմբային ապրելակերպից
անհատակենտրոն ապրելակերպի անցնելուց։ Ինչ է խմբային մեր մոտ տարածված, որովհետև խմբով ապրելը ավելի հեշտ է։ Ես ուսումնասիրում եմ մեր երիտասարդությանը, գիտեք ինչ բաներ են տարածված, պրակտիկաներ, ասենք կարող է առանձին վստահ անհատին, որը ոհմակի դեմ է դուրս եկել, հա, ոչնչացնեմ, որովհետև առանձին վստահ անհատը այդ խմբային ոհմակային, կներեք, որ ես այս բառն եմ օգտագործում, որովհետև այդ կռվի մեջ դա արդեն ոհմակային դրսևորում է ստանում, հա, այդ կոնֆլիկտների մեջ, դա ամենա երևացող տեղերից մեկն է, հա, այդ բանը, այդ խմբային ապահովությունը վտանգված են տեսնում, որովհետև առանձին ավելի քիչ ապահով ես դու, բայց ավելի ազատ ես։ Եվ այստեղ տեսեք ինչու՞ն է խնդիրը, խնդիրը այդ ընտրության հարցն է։ Մեր ազգը վերջապես այս հասարակություն ընտրություն պետք է կատարի։ Սոցիալական հասարակական մակարդակով ինքը ապահովությունն է, այդ խմբային ոհմակային ոհմակի անդամելու ապահով վիճակն է ինքը գերադասում, թե ազատությունը, որն է իր համար գերակա արժեքը։ Մշակութային հեղափոխություն եւ վարքագծի փոփոխություն թեմայի շուրջ շարունակում ենք զրուցել մեզ հետ մշակութաբան Աղասիթ Հադևոսյանը եւ արվեստագետ Արման Գրիգորյանը։ Հաղորդման քննարկման առաջին հատվածում մենք բավական շատ անդրադարձանք հասարակական սոցիալական փոփոխություններին, որոնք կամ մասնավորապես կամ ընդհանրացված կապ ունեին մեր մտածողության փոփոխության հետ կամ հակառակ մտածողության անփոփոխ մնալու հետ, բայց մշակութային հեղափոխությունը կամ ընդհանրապես հասարակական փոփոխությունները մենք ենթադրում ենք նաև իրականացնել պետական ինստիտուտների միջոցով կամ ակնկալում ենք այդպես։ Օրինակ, երբ ասում ենք մշակութային հեղափոխություն, պատկերացնում ենք, որ դա պիտի իրականացնի մշակույթի նախարարությունը, երբ ասում ենք կրթական հեղափոխություն, պատկերացնում ենք, որ դա պիտի իրականացնի կրթության գիտության նախարարությունը, առավել կամ ավելին, այսինքն կոնկրետ այս նախարարը, որևէ մարդ, որ ինստիտուտի ղեկավար է այդ պահին։ Ինչու է ձեր կարծիքով այդպես։ Ինչու ենք ակնկալում։ Այո, այդպես էլ կա եւ այդ առումով այդ ինստիտուտները լավ էլ աշխատում են, այսինքն հասկանում եք, եթե ասում ենք մշակույթ, դա ինչ է մի բանը, որը վերնաշենք էին ասում, հա, հին ժամանակ, այսինքն բարձր, հա, մի բան, թե մենք ինչ նվաճումներ ունենք այդ ասպարեզում։ Օրինակ Վենետիկի Բիենալեյում միջազգային, հա, հայկական տաղավարի երբ մրցանակ ստացավ, դա նվաճումը։ Կամ եթե ինչ-որ սպորտի ասպարեզում մենք չեմպիոններ ենք ունենում, դրանք էլ են նվաճումները, էդ էլ է մշակութային, այն մի բան է, որը պիտի մենք կարողանանք հպարտանալ։ Հիմա այս հեղափոխությունը, որ եղավ, սիրո և հանդուրժողականության, Թավշյա Անարյուն հեղափոխությունը, դա հպարտանալու է ևս մի առիթ, որը ցուցադրում է մեր բարձր մշակույթ ունենալը։ Ինչը, որ մենք անընդհատ ուրեմն ասենց ընկնում ենք դեպրեսիաների մեջ այս ընթացքում, որ չէ, Աղասի ասած այդ ռաբիզները ամենուր են, այս ռաբիզները այն պարսկական ուրեմն մնացորդներն են ռուսական իմպերիայի մեջ, հույսը դրած ինչ-որ մի իշխանության, որը փող կտա, դե հիմնականում երևի Ռուսաստանն է փող տալի Հյուսիսային Կովկասի այդ ազգերի, այդ որևէ մի ցեղի էլի, բայց դե հայերին բոլորովին չի ասում դա։ Պիտի ընդգծենք, որ մենք երբ որ սովետականությունը ստեղծվում էր, այն ժամանակ արդեն ընկալվում էինք ռուսական կայսրության մեջ, իբրև ձևավորված ազգ։ Եվ ինչ եմ ասում, որ այս հեղափոխությունն էլ մոդել կարող է ծառայել այն ժողովորդների համար, որոնք ուզում են ազգ դառնալ։ Գիտեք, մենք շատ ինքնակենտրոնացած ենք, անընդհատ խոսում ենք ինքներս մեր մասին, մոռանում ենք, որ մեզնից շատ ավելի դժբախտ, հա, ազգ ժողովորդներ կան, որոնք ձգտում են ազգային պետություն ունենալ, տենց էլ չեն կարողանում, օրինակ բիոլոգիները, շատ ավելի մեծականակ։ Էլ քրդերի մասին չասած, հա, դե քրդերը ինչ որ գոնե ավտոնոմիաներ ունեն։ Ու այդ որ անընդհատ ֆրանսիացու հետ համեմատվելը կամ չգիտեմ, նույնիսկ դե ռուսն էլ չենք հասկանում, հիմա ազգ է, թե ազգ չի, շատ լավ դեպքեր են հիմա կատարում մեր աչքի առաջ, պարզվում է ռուսները նույնիսկ Թոմաս Չունեն և կրոնական ուրեմն աղանդ են, վերջապես աղանդ բառն էլ հասկանալի է, դառնում է դա ինչ, հա, տոտալիտար աղանդ։
Չէ, տենց ինչ որ տերմեն կա, հենց ռուսների են արած, որը վերաբերում է իրանց։ Ես հասկացա, որ մեր ժողովրդին հեշտ չի վախացնել։ Ինչքան էլ որ այդ ձևերը, որ մտածել են, թե ինչեր ասեն, որ վախան, ինչերի վրա խաղան, որ վախացնեն, նիքի պարզվում է չէ։ Նիկոլը իր այդպես սովորական մարդու տեսքով, ոչ այդպես Ապոլոնա հսկայական բանով, ոչ ես միջ լավ ախոսում, այսպես ասած գրական հայերեն, ինչպես Լևոն Տեր-Պետրոսյանը, բայց իր խոսքը ազդեցիկ է, մարդիկ ընկալում են։ Բայց ես խոսում եմ ինստիտուցիոնալ կառավարման մասին, այսինքն որքանով է կառավարել իր մշակույթը ինստիտուցիոնալ առումով։ Եվ այդ մշակութային փոփոխությունները առավել եւս մշակութային հեղափոխությունը, որքանով է հիմնավոր սпасել ինստիտուցիոնալ հարթությունից, այսինքն պետությունից, գործադիր իշխանությունից եւ այլն։ Գիտեք, այս հարցը կարևոր հարց է։ Գիտեք, այդ որ ասում ենք նախարարությունը, օրինակ մշակույթի նախ պետք է լինի, թե չէ, դա այդ հարցն էլ արա։ Չէ, հարցադրվող հարց է, թե արդյոք պետք է ունենալ մշակույթի նախարարություն, որտեղ մշակույթն այն ոլորտն է, որտեղ ոչ հնարավորինս պետք է ազատ լինի, եւ պետք է ստեղծագործական ոլորտ է, եւ դա, ասենք, մի քիչ շատ սովետական ֆենոմեն է, երբ որ, ասենք, կամ գաղափարականացված հասարակության, որտեղ որ մշակույթը կոնկրետ տվյալ գաղափարախոսության դիրքից է ուղղորդվում։ Հիմա մենք իհարկե գաղափարականացված, այտենց խիստ գաղափարականացված իրավիճակում չենք ապրում քաղաքական գաղափարախոսության տեսանկյունից, որ ուղղորդվի մշակույթը, բայց մեր մոտ հիմա խնդիր կա, եղել է հեղափոխություն եւ հիմա իդոք պետք է հասարակությունը ինքը վերափոխվի, պետք է արժեքների փոփոխություն ապրի հասարակությունը, որովհետեւ հեղափոխությունը քաղաքական հարթության հասնի իր նպատակներին, իսկ իր նպատակը ինչն է, իր նպատակը ժողովրդավարացումն է հասարակության, ժողովրդավարականացումը, եւ ժողովրդավարականացումը դա հենց անհատակենտրոնության հիմքի վրա հասարակություն կառուցելու ունակությունն է, որտեւ երբ որ ես խոսում եի խմբի ու անհատի այս բախման մասին, դա չի նշանակում, որ անհատները դրանք ատոմիզացված պետք է ապրեն, իրենք նորից ստեղծում են նոր տիպի խմբեր, բայց այդ նոր տիպի խմբերը այդ հին խմբերից տարբերվում են նրանով, որ այստեղ արդեն խումբը ձևավորվում է անհատի որոշման հիմքի վրա, եւ իրենք ձևավորում են խմբեր ըստ իրենց գաղափարների, հետաքրքրությունների, նախընտրությունների, այլ ոչ թե տրված իրենից, ասենք, անկախ իր անհատի կամքից տրված այդ խմբի անդամ լինելու սկզբունքից։ Եթե ինքը ծնվել է ինչ-որ մի ընտանիքում, ինքը դեռ դեր չի խաղում որպես անհատ, իրան տրված է գլխից այդ, հա, կամ ինքը, եթե ասենք, ինչ-որ կրոնական համայնքի անդամ է, ինքը այդտեղ իրան ընտրության նարություն չեն տալիս շատ, հա, այդ տիպի համայնքներ։ Դու ծնվել ես այստեղ, ես դա կարողն ես, դու ծնվել ես հայ, ուրեմն հայ ես, տես ընտրություն չկա, հա։ Հիմա այս առումով արդյոք մշակույթի նախարարությունը կարող է, ընդհանրապես կառավարությունը, ասենք, կարող է ազդեցությունալ ու դերակատարում ունենալ։ Սա շատ մտածելու հարց է, ասեմ ձեզ, ես ինքս վերջնական պատասխան չունեմ, բայց կարծիքս հետևյալն է։ Կան փուլեր հասարակության զարգացման, երբ որ ներքևից փոփոխությունները, երբ որ նկատելի են արդեն այդ փոփոխությունները, կառավարությունները կարող են դրան նպաստել, խթանելով եւ նպաստավոր դաշտեր ձևավորելով, որպեսզի պրոցեսները իրենք տեղափոխեն ավելի նպաստավոր դաշտեր։ Ասենք, խոսքը այստեղ պետականորեն ուղղորդելու մասին չի, այլ, ասենք, օրինակ ստեղծել տարբեր մշակութային, ասենք, ստեղծագործական պրոցեսները խթանելու քաղաքականություն վարել, հա, դա կարող է լինել դրամաշնորային քաղաքականությունը, որը որ, ասենք, պետականորեն դրամաշնորներ տրվեն մշակույթի տարբեր ոլորտների գործիչների, այլ ոչ թե պաշտոնական, ասենք, այդ դասական մոտեցումը մշակույթի կրողների, այլ նաև այդ դասականից դուրս, հա, գործողներին։ Այդ դեպքում մշակույթում կարող է տեղի ունենալ այդ բազմազանության ձևավորումը, եւ այդ մշակույթը արվեստը, հատկապես գրականությունը, կինոն, ասենք, մեր մոտ կինոն ըստ էության մեռած է եւ թողված է լրիվ
շուկային, իսկ շուկան տալիս է այն սերիալները կամ այն ժանագին մակերեսում ընկալվող կինոն, որը որ ասենք կապվում է հիմնականում մի քիչ սենց ցինիկ հումորի հետ, ասենք կամ մակերեսային հումորի հետ, բայց եթե մշակույթի պետությունը սկսի զբաղվել ես հարցերով, ինքը ոչ թե պետք ասի SSS-ս արեք, այլ ինքը պարզապես պետք է հնարություն տա այդ բազմազանությունը ստեղծել, այդ մշակութային հեղափոխություն ասվածը դա բազմազանացումն է այսօր հասարակության, ճաշակների բազմազանացումը, մտածելու ուղղությունների, վեկտորների բազմազանությունը և ոճերի բազմազանությունը, որը որ տալիս է արդեն նաև ստեղծագործելու բազմազանություն, բայց ոչ երբեք այդ սովետական բանով, որ գալիս է մշակույթի նախարարությունը, ինքը որոշում է, որ ես մեզ պետք է, ուսն ամփող ենք տալիս, իսկ մնացածին բանտեղ չնում։ Ինքը պետք է պարզապես մրցակցային դաշտը բոլորի համար հավասար հնարավորություն ստեղծի և դա տնտեսական հիմքերը ստեղծի, ֆինանսական հիմքերը ստեղծի։ Այնինչ նկարագրում եք, մեզ համար ընկալվում է հեղափոխական մոտեցում, երևի հաշվի առնելով խորհրդային անցյալը և դրանից բխող նաև ինստիտուցիոնալ իներցիաները, իրականում դա արդյունավետ կառավարումն է և աշխարհը վաղուց է այդպես անում, բայց մշակութային հեղափոխություն անելու կարիք չկա, որպեսզի այդպես աշխատեն ինստիտուտները։ Ձեր կարծիքով, երբ մենք ասում ենք մշակութային հեղափոխություն, ինչու ենք այդքան ավելի շատ հասկան պարզապես լավ կառավարում։ Մի քիչ չգիտեմ ինչի եք, այսինքն ինչի է լավ կառավարում կոչվում, օրինակ Իրաքում լավ էր կառավարում Սադդամ Խուսեյնը, կարծում եմ շատ վատ էր կառավարում, և օրինակ որոշել, թե այդ ինստիտուտները լավ են աշխատում, թե չէ, եթե բողոք չկա, հնարավոր չի, որովհետև նայեք, Վրաստանում մեզնից առաջ եղել էր այդ վարդերի հեղափոխությունը, և բնականաբար այդ նույն ռեակցիաներ, ինչից որ մենք մեզ վախացնում են, այդ էին վախացնում, որ այս հենց կլնի, Ռուսաստանը կհարցակվի և այն և այն, վերջապես իրանք իհարկե արեցին ընտրություններ, ազնիվ ընտրություններ, եկավ նոր իշխանություն և սկսեց էլի կոռուպցիան, հիմա էլի վերջերս ընտրություններ էր խախտումներով, ուրեմն դա ինչ է, մշակույթ, չէ՞, կեղծել ընտրությունները, և իհարկե այդ էլ, ասենք թե ես հասկանում եմ աղացին, որ ասենք թե ասմապետությունը պետք է տա հնարավորություն, որպեսի, այսինքն մրցակցային դաշտը հավասար լինի, տենց չի, այդ դաշտի հարցիկ, թող լինի տարբեր քաղաքականություններ, թող փոխվի հաջորդ իշխանությունը, նոր նախարար ունենա և ասենք թե ֆինանսավորի տխուր, դժբախտ կինո, որովհետև հայկական կինոն տխուր, դժբախտ մարդկանց կինո էր, եթե համաձայն չես, որ ուրախ և ասենք սեքսի ու բռնության սերիալները շատ են նկարում, հա, տարբեր թող լինի, ես կարծում եմ, որ այդ ընտրության ազատության հետ է կապված, և որովհետև մենք հիմա շուտով ընտրության, հա, առաջ ենք նաև, և հույս ունեմ, որ վերջապես ազնիվ ընտրություն կլինի, և մարդիկ կընտրեն այն ուժերին, որոնց համարում են ուժեղ, որովհետև արևելքի ժողովուրդ ենք մենք և մենք միշտ ընտրում ենք ուժեղին, հույս ունենալով, որ նրա ուժը կանցնի նաև մեզ, դա վատ չի, ուղղակի սիստեման պետք է նենց կայուն լինի, որ ընտրության ճանապարհով, հա, փոխենք առանց կեղծիքների։ Արդյոք հիմնական խնդիրն այնուամենայնիվ այն չէ, թե ինչ ենք մենք պատկերացնում հեռանկարում, ինչ ենք ուզում ունենալ հեռանկարում, դա վերաբերում է մշակույթին լայն առումով, սոցիալական մշակույթին, քաղաքական մշակույթին, տնտեսական մշակույթին, բուն մշակույթին, ենթադրենք ավելի նեղ առումով, արվեստի, պետություն քաղաքացի հարաբերություններին, եթե մենք չձևակերպենք ինչ ենք ուզում ունենալ հեռանկարում, բոլոր խնդիրները արդյոք չեն պատտվի և վերադառնա, ինչպես դա եղել է շատ ազգերի հետ, եղել է նաև մեզ հետ պատմության ու ժամանակի ընթացքում, և ի վերջո չի կապիտալիզացվի այն հիմնական կարևոր արժեքը կամ արժեքները, որ մենք ունեցել ենք նաև մոտ ապակայում, աններողություն, մոտ անցյալում ենք ունեցել, այսինքն այդ արժեքները, որոնք փոփոխություններ բերեցին, ինչպես կարող են դառնալ այդ կապիտալ, եթե մենք չկարողանանք պատկերացնել և չձևակերպենք, ինչ ենք ուզում ունենալ հեռանկարում։ Նախ ես կարծում եմ, որ ինքն եք, ուրեմն պրոցեսներ կա,
պարտադիր չի, որ մենք ինչ-որ նախապես ասենք, մենք ուզում ենք մեծ ներդրում անենք երաժշտության ասպարեզում համաշխարհային երաժշտության մեջ։ Ուրեմն տենց լինում է, որ մեկ էլ հանկարծ մեծ ներդրում ենք անում Արամ Խաչատրյանի տեսքով, իհարկե այդ մարդը կապված էր Հայաստանի Խորհրդային Հանրապետության հետ, բայց ավելի ոնց որ թե մեր հետ այդքան է կապած չէր, հա, տենց ասենք, այդ տրադիցիան դասական երաժշտության, ինչ խոսք, դա եվրոպական դասական երաժշտությունն է, որը հակասություն ունի մեր, ոնց ասեմ, սահատնովական, ասիական, մի տեսակ գուսանական երաժշտության, ավելի ինքնատիպ, բայց ոչ էլ այդքան ինքնատիպ, որովհետև դա հատուկ է արևելյան շատ ուրիշ ազգերի, ուրեմն այդտեղ անդադար հակասություն կա։ Հիմա դա մշակութային հարց է, շատ մտավորականներ անդադար վեր են կենում, քննադատում են, ուրեմն ռաբիզ երաժշտությունը։ Եվ այս առումով ես կարծում եմ, որ այդտեսակ ծրագրավորված ոնց որ Կոմիտասը կդներ, ոնց որ հատուկ 20-րդ դարի սկզբին, այդտեսակ ծրագրավորված բաներ անել կարիք չկա, ավելի լավ մենք դնենք քաղաքական նպատակներ, մշակույթն էլ, որովհետև դա քաղաքական խոսք է վերջի վերջո, առաջի հայացքից է թվում, որ երաժշտությունը ինչ-որ անհասկանալի բան է, բայց երբ որ Բեթովենը օգտագործում էր ուրեմն փողային գործիքներ եւ այլը, կապ թեկուզ էլի վերեմ օրինակը Կոմիտասի, բազմաձայնություն, միաձայնություն, այս վեճը որ կա, դրանք բացի մշակութային հարց լինելու, դա նաև քաղաքական հարց է։ Եվ այդ է պատճառը, որ ես ասում եմ, որ մենք հիմա երբ որ ունենք քաղաքական ներդրում, տարածաշրջանային առումով, հա, պարզ է, որ մենք չենք կարող գնալ չեխերին և չգիտեմ շոտլանդացիներին ասել, որ այդ նայեք մեր օրինակով դուք էլ շարժվեք, ոչ էլ պետք է դա անել, որովհետև ազգերը իրանք են տեսնում, այ կա սենց լավ օրինակ Խաչիմ Կակվարմենի, հա, եւ այդ դուխով բառը ինձ շատ դուր է գալ հենց այդ առումը, որ ինքը ոնց որ թե մենակ հայկական բառ չի, որովհետև մյուս կողմից դժվար է թարգմանել նույնիսկ ռուսերը, այսինքն բավական հայացված բառը, ի դեպ ազատություն բառն էլ այդ տեսակ բառերից է մեր, այսինքն այդ առումով մշակութային ուրեմն քաղաքականություն անելը կապված է մեր ազատության, հա, սիրո ընդունակության, դժվար բան է սիրելի ի դեպ, դա է երևի պատճառը, որ ավելի շատ նկատում ենք, թե ինչքան ենք մենք ատում իրար, եւ լավ է, որ մենք դա նկատում ենք այդ սոցցանցերում եւ այն եւ այն, ոնց ուրեմն հասկանում ենք ինչ բան է սերը, չէ, թե չենք նկատի, որ իրար ատում ենք։ Ինչևէ, եթե ամփոփեմ ասածս, այնա որ ներքին ուժեր, հա, զգալով մենք կարող ենք տեսնել, որ մենք շատ շահեկան ենք ուրիշ ազգերի հետ համեմատած, հերիքա մենք մեզ ընդդեմ տենց ինչ-որ ողբերգական ձևով ներկայացնենք, չգիտեմ ումից ենք այդ մենք ակնկալում այդ օգնությունը, որովհետև դա ներքին ուժը, մշակույթը քեզ տալիս է ներքին էներգիա հաղթահարելու դժվարություններ։ Շատ լավ, Պարոն Թադևոսյան, ձեր կարծիքով գիտեք ո՞րն է հեռանկարը եւ արդյոք այն պետք է ձևակերպել, այսինքն արդյոք անհրաժեշտ է սպայն ձևակերպել ինչ ուրենք գնում եւ ինչ ենք ուզում ստեղծել, որը կարծում եմ հենց մշակութային հարց է։ Գիտեք ինչ, այդ խնդիրը մենք սահմանենք, թե չէ, այդ մեկը ցանկացած մարդ, ցանկացած հասարակություն ինքը շարժվում է։ Ինչի համար մենք կարեցինք այս հեղափոխությունը, չէ՞, ինչի համար մենք ոգևորվեցինք դրանից, հա, որովհետև մենք դժգոհ էինք այն համակարգից, կառավարման, որը որ մեզ չէր թողում ապրել, իսկ ինչ է նշանակում ապրել, ինչի համար էին հատկապես երիտասարդները թողում դուրս գնում Հայաստանից, որովհետև միգրացիայի այդ հետարությունների մեջ հաճախ նշվող պատճառներից է դեմ, որ մարդիկ ոչ միայն սոցիալապես, նյութապես վատ ապրելուց պատճառով էին այստեղից գնում, այլ նաև հեռանկար չէին տեսնում, հեռանկար չէին տեսնում իրենց ռեալիզացնելու տեսանկյունից և գնում էին, որ ի՞նչտեղ ռեալիզացվեն, այսինքն մարդիկ ուզում են ռեալիզացվեն, ինքնա իրականացվեն, հա, իսկ դա արդեն ստեղծագործական խնդիր է, այսինքն մեր հասարակությունում, հատկապես երիտասարդության մեջ կա արդեն փոփոխություն, կա մի զգալի
խումբ մարդկանց, ովքեր որ ուզում են իրենց ստեղծագործությունը ռեալիզացնեն ու տեսնում են, որ երկիրը թույլ չի տալիս այդ սիստեմը, այդ համակարգը, որը ստեղծվել է, կաշկանդում է մարդկանց զարգացումը եւ երկրի զարգացումը։ Այսինքն զարգացումը մեր համար կարևոր բան է, խնդիր է, հա։ Բայց երբ որ նայում ենք այդ խնդիրը ցանկացող խմբերից հետո, նայում ենք ընդհանուր առմամբ հասարակության ավելի տիրապետող կարծիքները, որոնք են, մեկ էլ զգում ենք, որ չէ, այդ հասարակությունը նաև ուզում է պահպանողական է, այսինքն դեմա պրոգրեսին, պրոգրեսին տեխնիկական առումով կողմա, հա, ասենք որ լավ Մերսեդեսը լինի, լավ համակարգիչ եւ այլ եւ այլ, բայց առօրյա կյանքի, անձնական կյանքի այս փոփոխություններ ազատականացումը անհատին, հա, ազատ թույլ տա, որ անհատը նույնպես տնօրինի իր կյանքը, կարծեք թե դեմ է, որովհետև մենք իշտ նկատում ենք, որ հասարակությունում կան խմբեր, ովքեր որ ուզում են մյուսի փոխարեն որոշեն, թե ինքը ոնց պետք է ապրի, ու ո՞րն է այդ մյուսի ճիշտ ապրելու ձևը։ Ինձ թվում է, որ այս ամենալուրջ խնդիրն է մեր ներսում, ամենալուրջ, որովհետև դա զարգացումը կաշկանդող խնդիր է, և դա ստեղծագործ հատվածին մեր հասարակության, այդ պահպանողական որոշմ առումով նաև դոգմատիկ հատվածից փախնելու հիմնական պատճառն է։ Իսկ մարդիկ, երբ որ շատ են նեղվում այս հասարակության ներսում, փախչում են դուրս, այսինքն նրանք այդ պահպանողական դոգմատիկ հատվածի պատճառով ստեղծագործ ներուժի կորուստ են ունենում, եւ որպեսզի այդ կորուստը չունենանք, եւ որպեսզի երկիրը զարգանա, եւ որպեսզի հեղափոխությունը հասնի իր նպատակին, այդ փողոց փակող կամուշ փակողների մեջ էլ շատ կան այդպես դոգմատիկ ու պահպանողական, հա, կերպարներ։ Իրանք պետք է փոխվեն, աշանաբար իրանք պետք է հասկանան, որ իրենք պետք է հանդուրժեն տարբերությունը, այլ կերպ լինելը մարդկանց, այլ կերպ մտածելը, այլ կերպ այլ ճաշակ ունենալը պետք է հանդուրժեն, եւ պետք է իրենք կարողանան որպես հասարակություն վերափոխվեն։ Դրա համար կա նաեւ ներքին այս խնդրից դուրս կա նաև արտաքին կարևոր խնդիր, որովհետև դու ոնց որ Լենինը ասում, հեղափոխությունը մի երկրում հնարավոր չէ, Մարքսն էր ասում, հետո Լենինը բան արեց, խեղեց այդ գաղափարը, հեղափոխությունը մի երկրում հնարավոր չէ, չէ, ասենք պետք է ինքը մեծ ավելի մի քան գոնե մի քանի սենց բան ընդունվեց, հա, ընդունվեց։ Հիմա մշակութային հեղափոխությունը նույնպես, այսինքն այդ վերափոխումը ինքը փոքր երկրում վերստաց դժվար է անել, դրա որպեսզի դու դա անես, դու պետք է անտես համապատասխան միջավայրեր, տարածաշրջաններ, այստեղ նաև ընտրություն կատարելու խնդիր կա, ընտրություն կատարելու խնդրի մեջ շատ էական է, ասենք մենք հասկանանք, մենք ո՞ր քաղաքակրթական միջավայրի հետ ենք ինտեգրվում, հա, երբ որ մենք նայում ենք հատկապես Ռուսաստանից այդ ներմուծվող գաղափարախոսությունը մեր այդ ազգայնականների, մեր ազգայնականները բան են, ստրկամիտ են, հա, ռուսական այդ ստրկամ բանը իրանց մեջ նստած է, ստրկամտությունը, հա, որտեղ Ռուսաստանից է գալիս իրանց ազգայնականությունը, հա, ներմուծված բան է այդ մեր ազգայնականությունը, մի տեսակ ազգայնականության, հա, այդ առօրյական, առօրյա ազգայնականություն, այդ որ առօրյայում դատողություններն ան, հա, մեր ազգի մաքրության, պահպանով, անզուգականության, եսիմ ինչի, սենց, բայց իրանք Ռուսաստանը աստվածացնողներն են դրանք, հա։ Հիմա այդ հատվածը մենք մեր մեջ պետք է կարողանանք վերափոխենք, որովհետև իրանք կաշկանդող ուժ են մեր զարգացումը, հա, իրանք կարող են դուրս գան փողոց փակեն Սերժի դեմ, հա, հեղափոխություն են, բայց հետո մեր այդ ամբողջ բաները հետ տանող ուժ են, կաշկանդող ուժեր են, իրանք պետք է, մենք պետք է կանանք մեր մեջ այդ խմբերին այդ ձեր մտածող փոխենք, որտեղ այդ էթնիկական ազգայնականությունը, որը որ այս արևելյան, ռուսահայաստանյան արևելյան Հայաստան, որտեղ սա ամբողջ արևելյան Հայաստան չի, սա Ռուսահայաստան է, հա, այս Ռուսահայաստանի տարածքի այդ էթնիկական ազգայնականությունը, որը որպես գերակա էթնոս ռուսներին ամեն դեպքում դիտում, հա, դա պետք է կարողանանք մեր մեջ փոխարինենք քաղաքացիականությամբ, եւ այդ քաղաքացիական հայրենասիրությունը պետք է փոխարինի այդ էթնոցենտրիկ հայրենասիրությանը, սա է հեղափոխության կարծեն, որտեղ արդեն անհատը կազատականացվի, հա, մեկը չի փորձի մյուսի կյանքը վերահսկի,
Այլ վերածվենք սոցիումի, որտեղ որ արդեն խմբավորումները հասարակական անհատի կամքից բխող եւ դրա հիմքի վրա ձևավորվող խմբավորումներ են, որտեղ որ մեկը մյուսին չի փորձում ասի ճիշտ է, սա սխալ է, այն արդեն չափրս հանկարծ։ Առանց այս փոփոխության եւ առանց քաղաքակրթական ինտեգրման ուղղություն վերցնելու հստակ ուղղություն, մենք ինձ թվում է, որ երբևիցե չենք ունենա այդ պրոգրեսիվ աճը, որ ստիպված կլինենք միշտ նորույթները ներմուծել արդեն զարգացած աշխարհներից, հա, եւ կդառնանք պարզապես նաեւ տեխնիկական արդյունքների սպառողները, պարզ սպառողներ կդառնանք։ Մեր զրույցը նույնպես ցույց տվեց, որ եթե ես ամփոփ եմ ընդհանուր առմամբ, որ ցանկացած քաղաքական փոփոխություն ընդամենը հնարավորություն է, որից կարելի է օգտվել, կարելի է նաև չօգտվել, անելու համար իրական մշակութային փոփոխություն եւ ապրել զարգացում, ոչ թե հերթական փոփոխությունը ապրել եւ ուրախանալ կամ տխրել այդ առիթով։ Շնորհակալ եմ հրավերի եւ քննարկման համար։ Երրորդ հազարամյակի աղավարում մշակութային հեղափոխություն եւ ստեղծարարական թեման կշարունակվի ամենաբարձր։